մարտական ծառայություն եւ արիության մեդալներ։ Ֆիդայիների միությունը պարգեւատրել է Անդրանիկ զորավարի ֆիդայական մեդալով։ 44-օրյա պատերազմում զոհված Ժորա Սահակյանի մեդալները տնից է բերել հայրը։ Հերոսի հիշատակի երեկոն է, Ժորան 22 տարեկան կդառնար հունվարի 27-ին։ Ծնունդը շնորհավոր տարես։ Ժորայի մեդալներին, պարգևներին տարոնի արյուծն է ավելացնում ֆիդայիններ կազմակերպության նախագահը։ Ժորան Հադրութի շրջանի Տող գյուղում է ծնվել։ Հայրը հիշում է 22 տարի առաջ կյանքի ամենաերջանիկ օրն էր, ասում է արդեն երրորդ տարին է իր ամենադաժան օրն է դարձել հունվարի 27-ը։ Մեծ դժվարությամբ կնոջ հասցրի հիվանդանոց, Հադրութի հիվանդանոցը, ու մի քանի ժամ հետո նորացնի ճիշտ լսեցինք։ Մի քիչ տարիքս մեծ էր ճիշտ ասած այդ ժամանակ, ու առաջնեկս էր ծնվում, ու այն էլ արուզավակ։ Երևի բոլորդ էլ կպատկերացնենք, թե ինչ ուրախություն, ինչ ապրումներ ունեցա այդ ժամանակ, բայց ավաղ ուրախությունը շատ կարճ տևեց, ընդամենը 19 տարի։ Այսօր երևի իմ կյանքի ամենադաժան օրերից մեկն է։ 2019-ի հուլիսից Մարտակերտի զորամասում էր ծառայում տղան։ Պատերազմի առաջին օրերից իրենց վաշտը փայլուն կատարել է բոլոր մարտական խնդիրները։ Հայրը պատմում է, ամեն զանգով պատերազմական հաջողությունների մասին էր պատմում, հույս էր տալիս, որ լավ է լինելու։ Մեծ հույսը հավատ ունեինք, երազանքներ ունեինք, ավաղ ամեն ինչ անկատար մնաց։ Անկատար մնաց, ու ինքը ամեն զանգելուց ասում էր, պապ, մի քիչ էլ սպա, դիմացի, կգամ, ամեն ինչ լավ կլինի։ Ես դիմացա, սակայն ինքը չեկավ։ 2020-ի հոկտեմբերին Մարտունու առաջնագիծն ուժեղացնելու համար Մարտակերտի դիրքերի ջորային վաշտի հետ տեղափոխում են Մարտունու դիրքեր։ Այնտեղ զոհվում է վաշտի հրամանատարը, առանց հրամանատարի մնացած վաշտը 7 օր կռիվ է տալիս պաշտպանում Մոնտեաբերթը։ Շատ կարևոր դիրքեր, ես ասեմ, ուրեմն ամսի 30-ին, այս ներողություն հոկտեմբերի 30-ին, որ մի քանի ժամ հետո պտի ինքը չլներ արդեն, որ խոսում է, ասում է, ցավը տանեմ, սայաղ կլնես, սայաղ դե զգուշ կլնես, էլի մեր լեզվով։ Վերջը այդ օրը մի քիչ ջղայնացած ասեց, պապ, լավ, ամեն մեկս, որ սայաղ լինենք, ամեր գործողը պատի անի։ Ժորան հորախոստացել է ամեն ինչ անել, որ թշնամին Մարտունի ու ճարտար չմտնի։ Հրետանու ու ավիահարվածների միջոցով ադրբեջանական բանակն հասնում է մինչև Մարտունու զորամաս, կորուստներ կրում քաղաքի մատույցներում։ Միջդիրքային մարտերում զոհվում է նաև Ժորա Սահակյանը։ Ալբերտ Սերոբյան, Հենրիկ Համազասպյան, Այլուր։